Այսո խոսքեն ու զեմգարթալ Մարգոս Ավետարանեն 6-րդ գլուխ 45-ն 52-րդ համարները։ Շուտ մի հրաշագերտները արդորցուց, որ նավը մտնեն, և իր մի առաջ մի սկոմը պետսայիտա անցնին, մինչև որ ինք ժողովուրդը արձագե, ու անոնցմե զատվելով լեր ելավ աղոտ կնելու։ Երբ իրիգուն եղավ նավը, զովում մեջտեղներ, բայց ինք մինակ ցամաքներ, դեսավ զանոնք, որ գդակնաբեին հովեն թիկ աշելու ադեն, քանզի հովը իրենց թեմեր։ Հիսուս գիշերվան 4-րդ պահուն զովուն վրայեն քալելով քնած անոնց, ուզեր անոնց մե անցնիլ, անոնք երբ տեսան, որ զովուն վրայեն գքալեր, գարձեցին, թե աչքի երևույթ մնե, ուստի գանչվերդեցին։ Քանզի ամենքն էլ զանիկա տեսան ու խրովեցան, ինք շուտ մը խոսեցավ անոնց հետ ուսավ, «Քաչ եղեք, ես եմ, մի վախնակ»։ Եվ նավը ելավ անոնցկով ու հովը դադարեցավ։ Անոնք մտկերնում մեջ չափե դուրս ապշած էին ու գզարմանային, քանզի հացին վրա եղած հրաշքը չիմացան, քանզի սրդերնին կմրած էր։ Թող Տեր օրհներ Սուրբ խոսքին ընթերցումը։ Սիրիներ, ընդհանրապես, երբ մեր գյանքին գնայինք, կտեսնենք, որ մարդուն գյանքը միշտ ալ հատկանշված է զարգացման տարբեր փուլերով, հանքերվան ապար կմեծնանք, որպես մարդ անհատներ, հանքերվաններով։ Եվ յուրաքանչյուր անշուշտ հանքերվան ունի իր հարցումները, որոնք պետք է պատասխանվին շիտակ ձևով, որպեսզի գարնան մարդուն գյանքին իմաստ տալ և առաջնորդություն տալ։ Գիտենք, մեր մանուկները հաջող զավակներ, երբ մանուկ են, հարցումներ կարցնեն։ Եթե մենք պետք է շիտակ ձևով պատասխանենք, որպեսզի գիտնան ճիշտը ինչ է, շիտակը ինչ է, սխալեն զանազան, և այդպես մեծնան։ Եվ անշուշտ ամեն մեկ հանքրվանին, գյանքի ամեն մեկ հանքրվանին վիճակները և հարցումները անշուշտ կփոխվին։ Ընդհանրապես մարդը առած այս հարցումներուն հետ գբայքարի, առօրյա տերևս բայքարի մեջ, օրնակներ գրնամ հիշել, ինչպես գրնամ գիտնալ ինչ բանը կարևոր է ինձի գյանքիս մեջ, ինչպես գրնամ նախապատվություններս ճշտել, ինչպես գրնամ թիմակրավել վախերս, որոնք գրնան փոխվիլ ժամանակի ընթացքին, վախերնալ կփոխվին։ Արդյոք կյանքիս մեջ շիտակ ներդրումներ գնեմ, թրամս շիտակ ձևով կգործածեմ, ներդրում գնեմ, կարողությունները, ցիրկերս, ժամանակս, քանի ներդրումը միայն թրամի հետ կախյալ չէ, նաև ժամանակի հետ կախյալ է, կյանքի հետ կախյալ է, կարողություններու հետ կախյալ է։ Այսօր ինչ պիտի ունեմ, եւ որ գարտնաս դու քեզի գարցնես, այսօր ինչ պիտի ունեմ, եթե մեկ քեզի հարցնեն ինչ պիտի ունես այսօր կամ վաղը, ես ամեն օր դինոց կսեմ, վաղը ինչ պիտի ունես, ուզեմ գիտնալ սկեջուլդ, ինչ կրնալ լալ պատասխանդ, ընելիքները, անոնց պարունակությունը, որակը ինչ է, դարբերությունը գնե ռազը, փամը գավելցնե գյանքիդ մեջ, փամը գավելցնե շրջանագիտ գյանքի մեջ, ընդանիքիդ գյանքիդ մեջ։ Կարևոր է այս հարցումների մասին մտածել։ Ինչ համար այսպես կուզեմ այսօրը սկսել, որովհետև երբ Հիսուսի գյանքին գնայինք, միտնեսնենք, որ Հիսուս նաև հարցումներ հարցուց մարդոց, հարցուց իր աշակերտներուն։ Մարդիկ ինչ կսեն իմ մասիս, լավ դուք ինչ կսեք, փարիսեցներուն հարցուց, որպեսզի զիրենք մղե, ներշնչե մտածելու իրենց նախապատվություններում մասին, մտածելու իրենց արժեքներում մասին, թերևս իրենց որդեգրած օրենքներում մասին, սկսմունքներում մասին, արնելիք որոշումներուն, հույսերուն, վախերուն և իրենց կյանքի ներծումին։
Հիսուս նաև դարբեր ձևերով սորվեցուց, Հիսուս նաև սորվեցուց հարցումներով, որպեսզի իրենք առաջնորդե նաև այսպես ասված քննական մոտեցում ունենալու, քննելու հարցերը։ Եմ մենք դաստիարակության մեջ այս մեկը շատ կշեշտենք։ Գուզենք, որ աշակերտները մի անգոտչի սորվին, բայց գուզենք, որ մտածեն, քննական մտածողություն ունենան։ Եվ այս մեկը այսօր գրթական աշխարհի մեջ դաստիարակչական մոտեցում է։ Երբ որ տասկ ու դաս եւ գուզես հարցում արցնել, եւ գուզես, որ իրենք պատասխանեն հարցումներ, եւ այդպես սորվին։ Եվ անգերձը շատ դժվարություն ունի այսօր մեր բզիկներուն հետ, աշակերտներուն հետ։ Հարցում կարծես եւ չեմ պատասխանել։ Եվ այս տելեֆոնները, սմարթֆոնները շատ ավելի վնաս կհասցնեն, որ հասնութին նկատմամբ։ Եվ ինձ համար հետաքրքրական է, որ Հիսուս 2000 տարիներ առաջ այս մոտեցումը կորզածեց իր ուսուցմունքներում մեջ։ Եվ այդ օր համար դեր Հիսուս դերևս լավագույն ուսուցիչն է մեզի համար, արդի ուսուցիչն է արդիական մոտեցումներով։ Եվ հետաքրքրական է, որ Հիսուս փիլիսոփայական հարցումներ չի հարցներ, այլ երբեմն հարցուց, որպես իրենք առաջնորդե մտածելու իրականության կամ հոգևոր ճշմարտության մասին։ Երբեմն հարցուց, որպես հետևանք բադահաձիմը, որ գրնա խումբ առաջնորդել մտածելու այդ բադահաձի մասին։ Այսօրվա հատվածը կամ քիչ հետ Պոտորի գանտիմին Հիսուս կանտարդեցնե, ինչու կվախնակ, ինչու իրար գանցնիք, հարցում կհարցնե։ Ուրեմն գուզե, որ իրենք մտածեն եւ գուզեն, որ իրենք դասեր քաղեն։ Երբեմն հարցուց եւ եթե մարդիկ իրեն հարցուցին, Իվան պատասխանը եւ իր պատասխանը հիմնեց հարցումը իր գոմեն հարցված։ Հովանես Մգրիչ փամ հարցուցին, ինչ իշխանությունով գնես աս բոլոր ռազներդ։ Ասա, որ լավ է ես հարցում արցնեմ։ Հովանեսի մգրությունը ուրդեղ էր, երընկեն էր, գամ աշխարհեն էր, իր առանցան։ Եթե երընկեն ասենք, միցե որ ինչո՞ւ համար մդիկ չրիկ, եթե աշխարհեն ասենք, եթե աշխարհեն ասեր, ուրեմն ասեին, ուրեմն նաև Հովանեսը Մարկարեգը նկատեին, ուրեմն ասին, որ չենք գիտեր, լավ ասա, եթե դուք չեք գիտեր, ես ասեցի, պիտի չի պատասխանեմ։ Գտեստեք իր մոտեցումները, հարցումով չանաց պատասխանել։ Այսօր Մարգոս Ավետարանի հատվածը գբատկանի այն խումբին, երբ կարևոր եւ անանգալ թեպ գբադահի աշակերտներուն յանքի մեջ Հիսուս ճուրին վրայեն գկալ է։ Այդ թեպքը չէ, որ Պետրոս Արաքյալ գմոդենա, կամ այդ թեպքն է, որ ուրիշ հատվածներու մեջ նաև ավելցված, որ Պետրոս ճուրին վրայեն դեր Հիսուսի կով գերտա։ Հիսուս ճուրին վրայեն գկալ է։ Աշակերտները նավագի մեջ են եւ գսե, որ հովը իրենց թեմեր, դժվարություն ունեին, փոթորիկ կար, զորավոր հով կար։ Մարգոս Ավետարանի մեջ երկու թեպքեր կան, որոնք ծովի եւ փոթորիկի հետ կապված են։ 5-րդ գլուխի մեջ անանգալ փոթորիկի հանդիպին եւ հետակ դեր Հիսուս քնածած է, զինք կարդնցնեն։ Հոգը չէ, որ գործումինք, ինչպես կլա ուտունը կանանաս կոր։ Հիսուս գել է հովը գտատարեցնե եւ գսե աշակերտներուն, ինչու այդպես վախկոտեք, ինչու հավատք չունիք։ Հիմա էս լայնը մտքիս մեջ պիտի ասե, որ դեր Հիսուս, այսինքն դրամապանական ասած է, փոթորիկի գորուստի մահվան իրականության դիմաց մեջ չէ վախնանք։ Անշուշտ Մարգոս Ավետարանիչ այդ հատվածի մեջ գուզե դեր Հիսուսի ասվածությունը շեշտել, Հիսուսի իշխանությունը շեշտել հովին վրա, փոթորիկին վրա, ձովին վրա, քանի գսել, ով է ասիկա, որ հովն ու ձովը իրեն գհնազանդին։ Բայց նաև դեր Հիսուս կքնանար, չէ, տոքնած էր։ Միևնույն ժամանակ ուզե շեշտել, թե մեր կյանքի մեջ նաև դեր Հիսուսի մարդեղությունը, մարդկությունը որպես մարդ, մեկն է, որ գոհկնի, մեկն է, որ գծավի, մեկն է, որ գնեղվի եւ կքնանա, եւ ուզե շեշտել, որ մեր կյանքի մեջ փոթորիկները գրնան հանգարձակի ծևով քան, երբ ամեն ինչ
հանդարդ է, սահուն է, հանգարց, դժվարություն մը գծակի, փոթորիկ մը գծակի, եւ գսկսի մեր նավը, մեր գյանքի նավը ինչն էլ հարվածել։ Եվ անշուշտ քույրեր եղբայրներ, բնական է որ իրարո անցնենք, բնական է որ վախնանք, բնական է որ ասենք որ ինչ կլագոր, ինչպես կրնանք այս մեկը թիմակրավել։ Եթե մենք գսկանք որ մեր գարողությունեն շատ ավելի վեր է, եթե գարնային այդ հարցը լուծել Հիսուսի միջարտին սնեին։ Միջից այն որ ինչպես տուն կանան սկոր։ Ելիր փամը արե։ Բայց Հիսուս իրենց նավագին մեջն է։ Այսօրվա դեպքը դարձյալ դեր Հիսուսի իշխանությունը ցույց կտա ձովուն վրա, որովհետև Հիսուս կգալի ջուրին վրայեն։ Մեկը չի գնար ֆիզիկական օրենքներով, ֆիզիկսի օրենքներով ջուրին վրայեն գալել։ Հիսուս կգալի ջուրին վրայեն եւ իրար գանցնին, գանչվրդեն, ով է ասիգա։ Գվախնան։ Արդյոք թասը չեն սորված նախին հրեշտ նախին դեպքեն։ Լավ, մեկը որ ձովուն վրա իշխանություն ունի, բնության վրա, չի գնար ջուրին վրայեն գալել։ Այս հատված, երբ որ դուն երթակ գարտացեք, սկիզբեն, որովհետև եկեք մեկ հատ նայինք նախորդ դեպքերուն։ Դժվար օր մներ Հիսուսի համար։ Այսօր նախորդող դեպքերը ցույց կտան, որ Հիսուսի համար դժվար օր մներ։ Ինչ պատահեցավ։ Մի քանի դեպքեր եւ դեպի պատահեցան։ Հիսուս կիմանա Հովհաննես Մկրտիչի մահվան մասին, ասկականներ եւ գնեղբի։ Եվ նաեւ Հերոդես իր մասին ալ գհարցնե։ Ուրեմն Հիսուսի յանքն ալ վտանգված, որովհետեւ Հերոդես ով է ասիգա, գարցակն նեգոր, հավանապար մարդիկ ծրած է իր հետևեն։ Անմիջապես այդ արաքյալները Հիսուսի զեկուցում կուտան իրենց հաջողություններում մասին, քանի որ զինք կրկեց եւ վերադարձան եւ ասին որ այսպես եղավ, այսպես սրինք, այսպես փշկեցինք, այսպես կարոզեցինք, ուրեմն հաջողություններում մասին կխոսին։ Հիսուս իրեն կուզե հանգեցնել, կխնդրե որ անաբատ կաշվին, ինքալ իրենց հետ, բայց ժողովուրդը ինչ կնե, յետևեն երթա եւ կհասնի իրենց եւ կտեսնի որ հովիվ ճանաչող ոչխարներու պես էին գսե Աստծո խոսքը Մարկոս ավետարան։ Հիսուս իրենց այդ ժամանակ գանցնե եւ ժամանակը գուշանա։ 5000-ի չափ մարդիկ, այր մարդիկ, այր մարդոս մասին խոսենք որ առանց հաշվելու գիները եւ մանուխները, լավ, ով պիտի գերակներ աշխովուրդը, այլ դժվարությունը, այլ բետքը։ Չեք կարծել որ Հիսուս քիչը մտահոգվեցավ։ Հիսուս հրաշ կնե եւ 5000 մարդ կգերակրե։ Ադրամար գսե որ քանզի չի մացան հացին հրաշքը այսօրվա հատվածի մեջ։ Եվ 4-րդ շուտ մահաշահիդները գարցակ եւ լեր գերթա աղոթելու գսե որ նավի ելեք, կացեք, հանգիստ դրեք եւ Հիսուս լե։ Հիսուսի համար Աստծո հետ ժամանակ անցնելը, աղոթելը, Աստծո ներկայության մեջ լալը նաեւ գիտենք որ իր յանքի մեջ նախաբադիվ էր։ Եվ դերևս իր հանգիստը նաև ադոր մեջ կտեսներ, կտեսներ դեր Հիսուս։ Եվ ուզեց, որ աշակերտները հանգստանալ, ինքան ուզեց առանցանալ Աստծո հետ։ Դժվար օր մներ իրեն համար։ Ուրախությունով լեցուն, հաջողությունով լեցուն, բայց նաև մտահոգություններով լեցուն եւ դժվարություններով լեցուն։ Անգլերով ասենք ups and downs, վեր եւ վար, գսկաս որ մեմ ասա վեր գելլեմ, մեմ վար գիշնա։ Okay. Ուրախ ես, դժվարության մեջ ես, խաղաղ ես, դակնաբի մեջ ես։ Սիրեներ, մեր յանքը այսպես է, այդպես չէ։ Շատ անգամ մեր արորյան այդպես է։ Եվ գտեսնենք, որ Հիսուսի արորյանը այդպես է, գնմանի մեր արորյային։ Նայեցեք, մենք կհավատանք, որ Դեր Հիսուս ամբողջությամբ մարդ էր եւ ամբողջությամբ Աստված էր, ասի մեր հավատամքին մեջն է։ Անշուշտ չեմ ուզեր նսեմացնել Դեր Հիսուսի ովը լալը, բայց նաև Աստծո խոսքը գսե, որ Դեր Հիսուս գսկա մեր վիճակներուն հետ։ Ինչու՞, քանի որ ինքալ այդ բաներուն մեջ են անցած է։
Եվ ասո խոսքը ասել որ մենք փրկիչ ունենք որ գսկա մեզի հետ։ Կարո ինքնա այդ փորձություններով մեջ են անցավ, չէ՞։ Բայց ինք փորձության թեմ գեցավ, չինգավ մեղքի մեջ, չինգավ փորձության մեջ։ Եվ ասիկա ինչո՞ւ մար գսեմ։ Ասիկա մեզի համար քաչալերանք է, որովհետև փրկիչ ունենք, դեր ունենք որ ասանք վերը նստած եւ անդարբեր չէ մեզմե։ Գսկա, երբ նեղված ես, գսկա քեզի հետ, երբ ուրախ ես, գսկա քեզի հետ, երբ դակնայի մեջ ես, գսկա քեզ, երբ դժվարության մեջ ես, երբ կյանքիդ մեջ փոթորիկներ կան, վստահ եղիր, որ Հիսուս գսկա քեզի հետ։ Եվ գիտե որ ադիկա քեզի համար իր զավակներուն համար ինչ ասել է։ Աշակերտները ձովում մեջ դժվարության մեջ են։ Ինչ կսեն, այսինքն ինչ կսեն։ Դեսավ զանոնք, որ գդակնաբեին հովեն թի քաշելու ադեն, քանզի հովը իրենց թեմեր։ Դեսավ անոնց, եւ աշերտենուքով գրած գերտա, իրենց գսե իրենց քաչերեք, մի բախնակ, ես եմ հովը դատարեցավ։ Ասկա ինձ գիշեցը, որ բախի մեջ եմ մեյուք եքսը, ինչու բախնաս, քաչերիր։ Ասի հանդիմանական մեջ չի առնել։ Մեջ չի հանդիմանական, որովհետև գսեր որ ինչու՞ գոխնաս։ Քաչերի։ Այո, դժվարություն է, բայց մտածի, որովհետև Տերևս կարողություն ունի ասիգա թիմակրաբել։ Տերևս անշուշտ Տեր Հիսուսը ունի, որ Հիսուսով գրնաս նաև այս բոլորը թիմակրաբել։ Ուրեմն այս երկու դեպքերն ալ կնկարագրեմ մեր մարդկային վիճակը եւ ապրումներ։ Եվ մի քանի թափարներով գուզեմ վերջալ։ Առաջին, գիտալու եք, որ այդ վերի վայրումները հավատացյալին յանքին մեկ մասն են։ Ասի դարոյնակ բամմջե մեզի համար, ասոնք մեր յանքին մեկ մասն են, եւ գրնան մեզ անհանգստացնել, եւ գրնան շատ անանգալ ցեոքալ, եւ գրնան փոթորիկի նման զորավոր լալ։ Միդիքիտնանք ասիգա, միդիքիտնանք որ մեր յանքը թյուրին յանք մը չէ։ Միդիքիտնանք ասիգա, որպես ասո զավակները շատ կարևոր է, որ այս մտաբատկերը ունենանք մեր մեջ, mindset կսենք անգլերենով, որ մեր միտքը այդպես դերևս պրոգրամ եղած լինի։ Այս մտաբատկերը ունենք եւ մշակենք զայն մեր մեջ, եւ նաեւ մեր զավակներուն ցանկի մեջ։ Մեր զավակներուն սխալ դասակցություն չի տանք, որ ցանկը շիդակ է, ցանկը բարթակույն է, եւ չսենք, որ եթե հավատացյալը լաս ցանկըդ վարտակյումի դիլա։ Սխալ ուսուցմունքն է աս։ Ասի սխալ ուսուցմունքը։ Հավատքի ցանկ չի նշանակեր ցանկը որ վարտակյուն է եւ ցանկը որ դժվարություն առանց դժվարության է։ Հիսուս ասա որ ամոր եւս պիտի կա դու իր խաչը վերցնե եւ եւս կա։ Ուրեմն այս մեկ գիտնալու ենք եւ սորվելու ենք այս վիճակներուն հետ ապրիլ եւ գնորինել այս վիճակները առանց մենք մեզի գործընծնելու։ Մենք մեզի բիչի գործընծնենք, մեր խաղաղությունը բիչի գործընծնենք, բիդի սորվինք այս վիճակները դնորինել, այս վիճակներուն հետ ապրիլ։ Եվ անշուշտ անոնց նայելու ենք որպես արիտներ սորվելու, որ գրնան մեզ զորացնել։ Այո, փոթորիկները մեր յանքի մեջ գրնան մեզ զորացնել։ Այսօր մենք պատերազմական վիճակներու մեջ ենք։ Մենք շատ ավելի զորավոր ենք, քան մեր զավակները։ Ինչու՞։ Ինչու՞ գխորիկ։ Որովհետև մենք Լիբանանի քաղաքացիական պատերազմը ապրեցանք, Լիբանանի պատերազմը ապրեցանք։ Եվ ասիկա մեզի համար փորձառություն է, ցանկի փորձառություն է։ Գիտենք ինչ ասել է լույս չլալ, գիտենք ինչ ասել է ջուր չլալ, գիտենք ինչ ասել, այդ բոլոր բաները ապրած ենք, չէ՞։ Ուրեմն փոթորիկները, սիրեներ, մեզ գրնան շատ ավելի զորավոր անել։ Ձարմը որ լերան վրան է եւ փոթորիկի ընտակայ է, այդ ձարը շատ ավելի զորավոր կգնալ եւ շատ ավելի զորացած կգնալ։ Անշուշտ Տեր Հիսուս այս բոլորի մեջ միշտ հանդարտ էր, որովհետեւ միշտ աղոթեց եւ միշտ աշխատեցավ։ Աղոթք եւ աշխատանք միշտ կապված մնաց Աստծո։ Հադրոմ արգսեմ որ Հիսուս մեր նավակի մեջ ներգայ է։
բարգած չէ, գնացած է, բայց բարգած չէ, արդյունը մեզի հետ է, մեզի հետ է։ Երրորդ, մենք առավել փամու ունենք Աստծո զավակները, որ միստերը չունին։ Հիսուսի ներկայություն եւ իր ով լալա։ Անհավատները ասիկա չունին, անոնք Աստծո զավակները չեն, ասիկա չունին։ Ով է Հիսուս։ Ստեղծագործության եւ փնության դերն է։ Եվ շատ ավելի մեծ, քան մեր թիմակրաված դժվարությունները։ Ադրամար հասավաշերտերուն քաչ եղեք, ես եմ։ Ես եմ Եհովա Աստվածը 5 դարանի մեջ։ Ես եմ։ Դեր Հիսուսի ներկայությունը մեր յանքի մեջ այդ չէ, որ այդ փոթորիկները գճեզոկացնե, այլ մեզի գիշեցնե, որ իր մով Աստծո խոսքը ինչ դերոճը աչքերը իր մե բախցողներուն վրա են։ Եվ իրեն հնազանդողներուն վրա։ Գնայեք, որ Աստծո խոսքը Սալմոսներում մեջ քանի անգամ հիշված է։ Միքա դերոճը աչքերը իր մե բախցողներուն վրա են։ Ադրանալ գսե, որ դեսնելով զիրենք կոբերնին գնաց եւ հանդարտեցուց։ Ուրեմն դերոճը աչքերը մեր վրա են։ Եթե մեր մեկը բախտանք, կհնազանդենք մեր վրա են։ Եվ ինչ ալլա մեր վիճակը, չանանք Քրիստոսով այդ խաղաղությունը ունենալ։ Անով շարժինք, Քրիստոսով շարժինք, եւ չանանք համբերությամբ եւ հարադեվությամբ արչեւ երթալ։ Քաչ եղեք, կնսը հանդարտ եղեք, հանդարտ եղեք։ Միտի գարնանք այս մեկը թիմակրավել։ Եվ ասոր մեջ քուրերեխբայներ, մեր հնազանդությունը Աստծո խոսքին խիստ գենսական է, խիստ էական է, եւ շատ-շատ կարեւոր է։ Եվ չորրորդ, միաժամանակ պետք է թերանանք մեր ծառայության գոչումի մեջ։ Եկեղեցին հավատացյալը ծառայության կանչված է։ Ծառայության կանչված է։ Հիսուս հանդարտեցուց, աղոթեց, աշխատեցավ, բայց նաեւ գրեսենք, որ միշտ Քորզե, չսա որ այսօր վիճակները դժվար են, միշտ աշխատեցավ։ Ինչ են վախերդ այսօր, եթե հարցնեմ։ Եթե դուք մտամ քեզի վստահեմ, որ ցանկը միտի քրես։ Ինչ են վախերդ այսօր, ինչ վախեր ունիս։ Վստահեմ, որ ունիս։ Ես ալ ունիմ, բոլորս ալ ունինք։ Մտածե, ինչպես կրնաս Հիսուսի նայլ այդ վախերուտ մեջ։ Նայր որ թուն ինչ անելու ես, ասով ուզեմ վերջացնել։ Ինչու՞, որովհետև ինք իր անելիկը գիտե, դերը իր անելիկը գիտե, բայց մենք նայելու ենք, որ մեր այս վիճակներում մեջ ինչ անելու ենք, եւ թող դերը իր Սուրբ Հոգիով, իր Սուրբ Խոսքով մեզի առաջնորդ է, որպեսի մեր ընելիկը գիտնանք եւ այդպես ապրինք եւ այդպես հարաճ երթանք։ Ադրամար սավ Հիսուս Սովանու 18 գլուխի մեջ ասել, որ ես աղոթեցի ձեզի համար, ես աղոթեցի ձեզի համար, այդպես հրավ իր աշակերտներուն, եւ այդ աղոթքը միան աշակերտներուն համար չէր, նաեւ այդ աղոթքը այսօր նաեւ մեզի համար է, եկեղեցին համար։ Դերը սիրեներ մեզի հանդեպ երբեք անդարբեր չէ, անդարբեր չէ, գիտե, գիտե, գտեսնե, եւ իր ընելիքը գիտե։ Կարևորը, որ մենք մեր ընելիքը գիտնանք եւ ունենք։ Եթե մեկ բան մի դիշեք այսօր, հիշեցեք, որ դերոճը աչքերը իր մե բախցողներուն վրա են, անոնք որ իր ողորմությանը կվստահին, եւ անոնք որ իրեն գանազանտին։ Թող դերը մեզ բոլորս օրտնե, բահե, զորացնե եւ առաջորդե իր պարքին համար։ Դերը մեզի հետ է։ Ամեն։